Ընկերնու եթերում լրերի հիմնական թողարկումն է, տաղավարում աշխատում է Քրիստինե Սփյասյանը, բարի երեկո։ Մեր եթերում առաջարկում եմ դիտել։ Ցավալի լուրեր Բեյրութից, պայթյունից զոհված հայերի թիվը հասել է 13-ի։ Աջակցություն եղբայրական Լիբանանին, Հայաստանը 3 ինքնաթիռով օգնություն կուղարկի։ Ուշագրավ զարգացումներ Բեյրութում, պայթյունների գործով կանձարբակալվածներ սկացող մայրաքաղաքում էլ հակակառավարական ցույցեր են։ Երկարատև լռությունից հետո Սերժ Սարգսյանը խոսեց, ինչի ասել երրորդ նախագահը ապրիլյան պատերազմի և կորցրած 800 հեկտար տարածքի մասին։ Ամուս Սարիպահապաների երրորդ թեժ պայքարի արդյունքը, Լիդիանի վագոն տնակները հեռացվեցին։ Անելյաների իրավիճակ Բաղդատաշենում մնացած քաղաքացիների մոտ, ինչպես են պատկան մարմիններն արձագանքել նրանց խնդրին։ Հատուկ հնչական ծառայությունը մերժել է ԲՀԿ, Հովիդա և Հայրենի կուսակցությունների դիմումը, երեք ուժերը կբողոքարկեն որոշումը։ Երևան է տեղափոխվել ալրաղացի Լովիկ Մականունով հայտնի Լևոն Սարգսյանը, ոստիկանությունը մանրամասներ է հայտնել։ Մեղադրանք է առաջադրվել Հրայր Թովմասյանի նախկին վարորդին, ինչ առնչություն ունի նա ԴՀԿ նախկին պետ Հրանտ Պողոսյանի հետ։ Ռոբերտ Նազարյանի մեղադրանք է առաջադրվել, կկալանավորվի արդյոք նախկին պաշտոնյան։ Հայաստանը շարունակում է դիմակայել COVID-19-ին, աշխարհում էլ այսօրվանից մեկնարկում է դիմակ կրելու միջազգային շաբաթը։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից, Բեյրութում պայթյունից զոհված հայերի թիվը հասել է 13-ի, վերջին տվյալով կա 300-ից ավելի վիրավոր, հայտնել է արտգործնախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը։ Հայաստանը 3 ինքնաթիռով հումանիտար օգնություն կուղարկի Լիբանան, առաջինը մեկնելու է վաղը մոտ 12 տոննա ուղեբեռով։ Նույն թռիչքով Բեյրութ կմեկնեն նաև պետության պատվիրակության անդամները, որպեսզի տեղում ծանոթանան իրավիճակին։ Լիբանանում ազդակ օրատարտի գլխավոր խմբագիրը հայտնել է, որ հուշկու պայթյունների հետևանքով Բեյրութ հայերի մի մասը մնացել է անօթևան։ Սփյուռքի գործերով հանձնակատարի խոսքով վնասված հայկական որոշ կրթօջախների նորոգումը Հայաստանը կարող է վերցնել իր վրա։ Բեյրութում ուժեղ պայթյունի հետևանքով հայերի շրջանում 13 զոհ կա, շատ են նաև անհայտ կորածները։ Ազդակորաթերթի գլխավոր խմբագիր Շահան Կանդահարյանն ասում է, նավահանգստի հարակից հայաշատ ու հայկական թաղամասերում բոլոր տները վնասվել են։ Գրեթե այնտեղ չկա որևէ հայ ընտանիք, որոնք բնակարանը առավել կամ նվազ չափով չէ վնասված։ Կան նաև անօթևան ընտանիքներ, որոնք մեկ մասը իրենց ընտանեկան բարականերում կով տեղափոխված են, ուրիշներ, որոնք բոլորովին անդուն են և որևէ գայքի հնարավորություն չունին, դիմած են համայնքի կետրոններում, կուսակցություններում, միջնակայան, բարեսիրական, ուրեմն կետրոններում, որպեսի նաև ազատ գտնվող բնակարաններ դրամատրվին։ Օրաթերթի խմբագրի խոսքով Լիբանանում տնտեսական վիճակը առանց այս վերջին զարգացումների էլ ծանր էր։ Ու այդ պատճառով էլ Բեյրութին ուղված օգնությունները շատ կարևոր են։ 3 ինքնաթիռ օգնությունը էլ Հայաստանից կհասնի։ Տեղեկացա, որ այս պայմ պլանավորված է 3 ինքնաթիռների թռիչք և 3-ն էլ հումանիտար աջակցություն, այսինքն նույն շրջանակներում դեղորայք սնունդ։ Կառավարությունում այդ թեմայով նաև խորհրդակցություն է անցկացվել։ Տիգրան Ավինյանը ներկայացրել է հումանիտար օգնության չվացուցակն ու աջակցության տեսակը։ Հաջորդ թռիչքը նախատեսվում է 3-7 օրը իրականացնել և ևս մեկ թռիչք կրկին հաջորդ շաբաթվա ընթացքում։ Այս պահին գնում է ապրանքների հավաքագրումը և երբ որ արդեն վերջնականացված ցուցակը կունենանք, կարծում եմ մենք ունենալու ենք մոտավորապես մինչև 12 տոննա բեռ առաջին թռիչքով։ Հայաստանից Բեյրութ կմեկնեն նաև կառավարության անդամները, պատգամավորները, նաև Հայաստան համահայկական հիմնադրամի ներկայացուցիչները։ Զարեհ Սինանյանն ասում է, որպեսզի տպավորություն չլինի, թե հայերը օգնում են իրենց հայրենակիցներին, մեսիջը պետք է ճիշտ հասցնել։ Օգնությունն ուղված է եղբայրական Լիբանանին։ Պատվիրակության կազմը տեղում ծանոթանալու է վնասներին, որպեսզի հասկանան, թե հետագա օգնությունն ինչ տեսքով պիտի լինի։ Մենք նաև պատրաստ ենք տեղում ծանոթանալով ֆիզիկական ավիրացության հետ որոշ շինությունների վերակառուցումը մեր վրա վերցնել, Հայաստանի կառավարությունը պատրաստ է դա անել, պարզապես կրկին տեղում պետք է տեսնենք այդ ամենը, տեսնեմ և իրատեսորեն որոշենք, թե որ շինությունները մենք կարող ենք մեր վրա վերցնել և ընդեղ էլ շատ նուր պետք է մոտենանք հարցին, որ պահարություն ստեղծի, որ եկել ենք մեր մշակութային կենտրոնները վերականգնենք, բայց արհամարելու ենք այլ համայնքների վրաց վնասը։ Բեյրութահայերին օգնելու համար Հայաստան համահայկական հիմնադրամը հաշվե համար է բացել։ Հիմնադրամի տնօրեն Հայկ Ակաշամյանն ասում է, մեկ օրում 200 նվիրատու է եղել մոտ 40,000 դոլարի կտրվածքով։ Դրամավակը երկու, այսպես ասած, ուղղություն ունի, մեկը կարճաժամկետ, մոտակա ամենակարևոր ամերիկների հետ կապված, և երկրորդը ավելի երկարաժամկետ, ինչպես պարոն Սինանյանը նշեց, որովհետև ցավոք սրտի մենք չենք խուսափելու
գոնե որոշակի ներհոսքից դեպի Լիբանանահայության, ներհոսքից դեպի Հայաստան։ Նյութական աջակցությունից բացի Հայաստանը բարեկամ Լիբանանին նաև հոգևոր զորակցում է հայտնել։ Երկրի օրենսդիր մարմինն ու քաղաքային իշխանությունը նախորդային լուսավորվել են Լիբանանի դրոշի ու Բեյրութի զինանշանի գույներով ու տեսքով։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Օգոստոսի 9-ին Լիբանանի Հայոց թմի բոլոր եկեղեցիներում հոգեհանգստի կարգ կկատարվի ի հիշատակ պայթյունի հետևանքով զոհվածների, հայտնում է Լիբանանի ազգային առաջնորդարանը։ Եկեղեցիներում նաև աղոտ կհնչի վիրավորված մարդկանց առողջության համար։ Վարչապետի մոտ տեղի ունեցել խորհրդակցություն քննարկվել է Երևանի Ֆիրդուսի 33-րդ թաղամասի կառուցապատման նախագիծը։ Զեկուցվել է, որ կառուցապատման ընդհանուր տարածքը կազմում է 58,000 քառակուսի մետր, իրացվել է 49,000 քառակուսի մետր տարածք, 9,000 քառակուսի մետրն էլ գտնվում է իրացման փուլում։ Արդեն իսկ փոխհատուցվել է 378 ընտանիքի, ընթացքի մեջ 50 ընտանիքի փոխհատուցման գործընթացը։ Թաղամասի կառուցապատման նախագծերի վրա աշխատում է 7 ճարտարապետական խումբ 60 ճարտարապետով։ Փոխհատուցման ավելի 60 միլիոն դոլար է, իսկ ընդհանուր թաղամասի կառուցապատման ներդրումային արժեքը գնահատվում է 300 միլիոն դոլար։ Նիկոլ Փաշինյանը գծել է հուշարձան շենքերի պահպանության ուղղությամբ աշխատանքների կարևորությունը։ Դեռ ապրիլին Հայաստանի երրորդ նախագահը լրագրողներին խոստացել էր արտակարգ դրության ավարտից անմիջապես հետո հրավիրել մամուլի ասուլիս, պատասխանել ապրիլյան իրադարձությունների վերաբերյալ բոլոր հարցերին։ Սերժ Սարգսյանը նաև նշել էր, որ երբ գա ժամանակը, կպատասխանի իրեն ուղված հրապարակայնորեն հնչեցված այն հարցերին, որոնք մտահոգում են հանրությանը։ Երկարաձգվող արտակարգ դրությունը, սակայն, անհնարին դարձրեց նման ձևաչափով մամուլի ասուլիսի կազմակերպումը, ինչի պատճառով առայժմ ընտրվել է կարճ տեսանյութերի ձևաչափը։ Ապրիլյան պատերազմի թեման դրանցից առաջինն է։ Առայժմ կարճ տեսանյութերի առաջիկայում մամուլի ասուլիսի ձևաչափով Հայաստանի երրորդ նախագահն անկեղծ կխոսի, կպատասխանի հանրությանը մտահոգող հարցերին։ Ապրիլյան պատերազմ. Ինչու էր լռում Սերժ Սարգսյանը մինչև ապրիլյան պատերազմի վերաբերյալ խորհրդարանական լսումները։ Չէի ցանկանում, որ մեր երկրում էլ ավելի վատթարանար իրավիճակը, նկատում է Սարգսյանը, խորանար բևեռացումը։ Ինչն էր խանգարում խոսել երրորդ նախագահին։ 2018 թվականը շատ հուզական տարի էր։ Քաոսն ու ագրեսիան օրեցօր աճում էին, ուրախացնելով միայն մեր թշնամիներին։ Եվ այդ հուզական միջավայրում մեր հասարակության մի զգալի մասն էլ պատրաստ չէր լսելու պարզ ճշմարտություններ։ Արդյոք ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողովը պարզեց ճշմարտությունը, որն է այն։ Ըստ Սերժ Սարգսյանի, ճշմարտությունը հետևյալն է. 2016 թվականի ապրիլին մեր ագրեսիվ հարևանը հարձակվեց մեզ վրա և պարտվեց։ 1994 թվականից ի վեր սրանք ամենալայնամասշտաբ ռազմական գործողություններն էին, որի ընթացքում հակառակորդը կիրառեց իր զինանոցում եղած գրեթե բոլոր զինատեսակները։ Բայց մեր բանակը շատ արագ անցավ պաշտպանության և այնպիսի ուժեղ հարված տվեց, որ թշնամին ընկրկեց։ Նրանք կրեցին մեծ կորուստներ, նրանց ծրագրերը ձախողվեցին։ Եվ այսպիսի դեպքերում բանակը միայն արժանի է գովասանքի, այլ ոչ թե մեղադրանքի, նույնիսկ քննադատության։ Սերժ Սարգսյանը հայտարարում ու հավաստիացնում է, թաքցնելու բացարձակապես ոչինչ չունի։ Նույնիսկ եթե հանձնաժողովակաների մասով մտահոգությունները տեղին էին, նա պարտավոր էր գնալ, ասել ամբողջ ճշմարտությունը, և դա պետք է արձանագրվեր։ Վերջնական եզրակացություն կանենք, երբ որ քննիչ հանձնաժողովը իր զեկույցը կուղարկի ազգային ժողով։ Ճշմարտությունն ու ողջամտությունը պետք է որ վեր լինեն ամեն ինչից։ 800 հեկտար տարածքի այն կորցնելու Սերժ Սարգսյանին ուղված մեղադրանքի մասին։ Պարզվում է, որ ավելի ճշգրիտ չափումների դեպքում այն 400 հեկտար է և ոչ թե 800։ Պատերազմից հետո իմ ասածը այն էր, որ նրանք կարողացել են 800,000 հեկտար անվտանգության գոտուց ետ վերցնել 800 հեկտար, այսինքն 0.1%։ Պատերազմի ընթացքում Սերժ Սարգսյանը չի պնդել, որպեսի այդ չափ տարածքը մեր բանակը հետ վերցնի։ Նա առավելությունը տվել է մեր զինվորների կյանքին։ Ինչու մենք կորցրեցինք մեր սպաների և զինվորների այդքան կյանքեր։ Սերժ Սարգսյանն անկեղծորեն ափսոսում է, որ հնարավոր չէր փրկել բոլորին։ Անիրատեսական է ակնկալել, որ ռազմական գործողությունների ժամանակ մենք
զոհեր չենք ունենա։ Բայց մենք բոլորս համոզվեցինք, թե ինչքան հերոսաբար էին կռվում մեր զինվորներն ու հրամանատարները։ Արտակին հետախուզական տվյալների համաձայն մենք հակառակորդին հասցրեցինք 4-ից 5 անգամ ավելի զինվորների, սպաների, այդ թվում ավագ սպաների եւ սպառազինության կորուստ։ Քարորյա պատերազմն ինչպես ազդեց Արցախյան հակամարտության բանակցային գործընթացի վրա։ Սերժ Սարգսյանն արձանագրում է, որ մեզ հաջողվեց այնպես անել, որ այս պատերազմը որևէ օգուտ չբերեց Ադրբեջանին։ Հիշու՞մ եք Ալիևի հայտարարությունը, երբ նա ասաց, որ փակ դռների հետևում ինձ ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Իհարկե, այս հայտարարությունը վկայում է, շատ ուղիղ ձևով վկայում է մեր դիվանագիտական հաջողությունների մասին։ Ապրիլյան պատերազմից հետո մեր դիվանագիտական հաջողություններից երրորդ նախագահն առանձնացնում է նաև Վիեննայի և Սանկտպետերբուրգի հայտարարությունները։ Ռազմական գործողություններից հետո ԵԱՀԿ Մինսկի խումբը հայտարարեց, որ ուժի մեջ է մնում հրադադարի 94 թվականի Եռագողմ համաձայնագիրը։ Համանախագահող երկրները հայտարարեցին, որ անհրաժեշտ է ստեղծել միջադեպերի հետաքննության միջազգային մեխանիզմներ։ Սա չափազանց կարևոր ձեռքբերում է։ Այժմ հարց է, թե մենք ինչպես կարող ենք օգտագործել ապրիլյան պատերազմի արդյունքները եւ թե ինչու 2018 թվականի ապրիլյան իրադարձություններից հետո հեղափոխական իշխանությունները անտեսեցին եւ չկարողացան օգտագործել ապրիլյան քարորյայի ձեռբերումները։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։ Ոստիկանությունը տեղափոխել է ամուսարի երկրորդ պահակակետի մոտ տեղակայված Լիդիան Արմենիա ընկերության վագոնտնակները։ Ընթացակարգային խնդիրներով պայմանավորված ցուցարարները ստիպված են եղել մի քանի ժամ սպասել, սակայն արդյունքում նրանց պահանջն իրականացվել է։ Ավելի ուշ ոստիկանները հերացրել են նաև ամուսարի պահապանների վագոնտնակները, սակայն ցուցարարներն ասել են, որ դա տեղի է ունեցել իրենց համաձայնությամբ։ 4-օր շարունակված ակցիան ավարտվել է։ Վաղ առավոտից ամուսարի պահապանները երկրորդ պահակակետի մոտ են, վստահ, որ համայնքապետարանը տեր է կանգնելու խոստմանը եւ տեղափոխելու է Լիդիան Արմենիա ընկերության վագոն տնակները։ Համայնքապետարանը օրենքով նախատեսված իր գործառույթը կիրականացնի, ինչ որ բան եթե բնակչությանը դուր չի գա, ասենք կոնկրետ սենց այդ 30 մետրը ինչ որ սիմվոլիկա, ինչ որ մետրաժների մեջ չենք ընկնում, եթե ամեն ինչ նորմալ կլինի, ժողովրդը իր առաջին պահանջը կհամարվի կատարված ու մյուս պահանջները առաջ քաշի։ Օրինական է թե անօրինական, երկու կողմերը տարբեր կարծիք ունեն։ Լիդիան Արմենիա ընկերությունը հայտարարություն է տարածել, որում նշված է, իրենք վագոն տնակները տեղափոխելու պայմանավորվածություն որևէ մեկի հետ ձեռք չեն բերել։ Լիդիանի բոլոր գործողությունները օրենքի շրջանակներում են։ Ընկերությունն ունի բոլոր իրավունքներն ու թույլտվությունները իր օրինական տիրապետման ներքո գտնվող տարածքում կատարելու ցանկացած գործողություն, այդ թվում նաև տեղադրելու շարժական վագոն տնակներ։ Լիդիանը չի բանակցել օրենքի շրջանակներից դուրս որևէ առարկայի շուրջ։ Մոտ 4 ժամ սպասելուց հետո հաջողվեց հանդիպել համայնքապետի հետ։ Պետք է պարզաբաներ, ինչու է խոստումն ուշացնում։ Քննարկում ենք նորից, հեսա գալիս եմ։ Լիդիանից փաստաթուղթը ստացա՞ք այսօր առավոտյան, սպասում եք։ Հեսա գնում ենք ճշտենք հենց հիմա։ Որովհետեւ մենք ապօրինի հայտարարություն չի արել, քամփերեք մի քիչ։ Երբ սկսեցի գործընթացը, հեսա ասեմ ձեզ, դերեք ասեմ։ Համայնքապետն ավելին ասել չցանկացավ, փոխարենը խնդրեց հարցերն ուղղել իր խորհրդականին։ Հայկ Դավթյանի խոսքով Լիդիան Արմենիա ընկերությունը տարածքում վագոններ տեղադրելով խախտումներ է թույլ տվել, սակայն ոչ դիտավորյալ։ Հիմա մի երկու կողմից այս բաներ, որ տեղադրված է այս բուտկարեր, այդպես ասեմ, սա ապօրինի է։ Այս տարածքը, որտեղ տեղադրված է այդ մարկերեսի վրա, դա պայմանագրային հիմունքներով տրված է եղել Լիդիանին, գյուղնշանակության հողը եւ քեզոքության գոտի է։ Դե ոչ մեկը իրավունք չուներ առանց համայնքի ղեկավարի թույլտվության ինչ որ մի բան տեղադրել, մի բան կառուցել։ Արդյունքում ոստիկանական ուժերի ներգրավմամբ հնարավոր եղավ հեռացնել Լիդիան Արմենիա ընկերության վագոն տնակները։ Դրանք այսուհետև կլինեն Լիդիանի տիրապետության տակ գտնվող տարածքում։ Հետո արդեն ոստիկանները հերացրին նաև ամուսարի պահապաններին պատկանող վագոն տնակները։ Վայոց ձորի մարզի ոստիկանապետ Գևորգ Ազիզյանը նշեց, որ ցուցարարների հետ համաձայնության են եկել եւ վագոնները կտրամադրեն իրենց սեփականատերերին։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։
Ազգության փայը Ռուսաստանի Դաշնության 80-ից ավելի քաղաքացիներ արդեն մի քանի օր է Բագրատաշենի անցակետում են։ Նրանք պահանջում են թույլ տալ իրենց վերադառնալ Ռուսաստան, քանի որ մոտ 5 ամիս է մնացել են Հայաստանում։ Էպիկենտրոնի հետ զրույցում քաղաքացիներն ասել են, որ մնացել են առանց գումարի, քնում են մեքենաներում, օրն անցկացնում բաժերկնքի տակ։ Արտգործնախարարության մամուլի խոսնակ Աննա Նախդալյանը արձագանքելով նրանց խնդրին նշել է, որ Վրաստանում, Հայաստանում եւ Ռուսաստանում դեռևս գործում է քաղաքացիների մուտքն արգելող որոշումը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանությունից էլ էպիկենտրոն Ռոնին հայտնել են, որ 4000 մարդ արդեն կարողացել է վերադառնալ։ Հաջորդ չվերթների ընթացքում կմեկնեն նաև հերթագրված մյուս քաղաքացիները։ Բագրատաշենի անցակետում արդեն մի քանի օր է խառնաշփոթ է 80-ից ավել ազգությամբ հայ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ պահանջում են թույլ տալ վերադառնալ Ռուսաստան։ Հուլիսի 24-ին Ռուսաստանի դեսպանատան դիմաց բողոքի ակցիա անցկացնելուց հետո նրանք գնացել են Բագրատաշենի անցակետ, այնտեղ են հուլիսի 30-ից։ Անկամ ուտելիքը մեկս մյուսին հասցնելով քիչ-քիչ որպեսի կարողանանք մենք մինչև վերջ կանգնել մեր պահանջները, մեր խնդրանքները ներկայացնել, որպեսի ժողովուրդը կարողանան հասնել իրանց ընտանիքներ։ Ոնց կարելի ասենք, այս մեքենան թողել, այս մեքենան, որ 10 տոչկով է հփում գետնին, իսկ սրան, որ 4-ով է հփում, չի կարելի։ Այն մեքենան վիրուս չի տանում։ Ես դիմում եմ այս 3 հանրապետությունների, նկատում եմ Ռուսաստանի, Վրաստանի եւ Հայաստանի հանրապետություններին, որ իրոք դա վիճակ չէ, որ մենք գտնվում ենք։ Մեր ձայնը լսելի չէ, իսկ մեր կարիքներն ու խնդիրները հետաքրքիր չեն ոչ ոքի։ Բողոքում են քաղաքացիները, հայտնելով, որ անելանելի վիճակում են։ Նրանց հետ նաև երեխաներ կան, հղի կանայք եւ տարեցներ։ Մենք հավաքված ենք Բագրատաշենի անցակետում, ունենք տարեց մարդիկ, ունենք հիվանդներ, ունենք հղի կանայք, երեխաներ։ 2-ից մինչև 14 տարեկան երեխաներ են, ոչ ոք մեզ չեն արձագանքում։ Քաղաքացիները ներկայացնում են նաև անցակետում տիրող իրավիճակը, քնում են մեքենաներում, օրն անցկացնում բաց երկնքի տակ, մնացել են գրեթե առանց գումարի։ Ասում են, նույնիսկ անմխիթար պայմաններում պատրաստ են շարունակել գիշերել այնտեղ, այնքան ժամանակ, քանի դեռ լուծում չի տրվել։ Մեղքեն էս մարդիկ։ Հլեն տարից կնգանում։ Հլեն կնոջը նայ, հլը շուրտ ուր էս կողմը թող սկորին տենը։ Ամեն օր դիմում ենք, ամեն օր մենք նկարվում ենք, ուղարկում ենք, բայց դե ոչ մի հատ պատասխան չկա, ոչ մի հատ չկա, գոյություն չունի, ոչ լողանալու տեղ կա, ոչ ջուր ունենք, ոչ ուտել խմելու, պայմաններ ոչ բան չկա։ Այս պայմանները մապերն արագ չի, քնտրում եմ ձեզ։ Ո՞նց կարող եք մեզ պրոստը գնալ ամենից մեծները մեր գործիները երեխեքին հասնել։ Ես խնդրում եմ, գոնե մեկը մեզ մի ինչ-որ արձագանք։ Էպիկենտրոնի հետ զրույցում արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Աննա Նախդալյանը ընդգծեց, որ Վրաստանում, Հայաստանում եւ Ռուսաստանում դեռևս գործում է քաղաքացիների մուտքն արգելող որոշումը։ Ռուսաստանի կառավարության համապատասխան որոշմամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն կարող գնալ Ռուսաստան, ասաց Նախդալյանը, քաղաքացիներին հորդորելով դիմել Հայաստանում Ռուսաստանի դեսպանատուն։ Բագրատաշենի անցակետից էլ քաղաքացիներն ասացին, բազմաթիվ անգամներ դիմել են, բայց ապարդյուն, օթային ճանապարհով մեկնելու տարբերակը եւս փորձել են։ Ասում են, թրիչքի համար հերթագրվել են դեռևս 5 ամիս առաջ։ Կապ հաստատեցինք նաև Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան մամուլի քարտուղարի հետ։ Ալեքսանդր Գուչկովն ասաց. «Կորոնավիրուսային իրավիճակից ելնելով Վրաստանի սահմանը փակ է եւ Վրաստանն է որոշում, բացել այն թե ոչ»։ Նա հայտնեց նաև, որ դեսպանության ջանքերով ավելի քան 4000 մարդ արդեն կարողացել է վերադառնալ։ Թրիչքներ պարբերաբար իրականացվում են։ Հաջորդ չվերթների ընթացքում հերթագրված քաղաքացիները կմեկնեն», վստահեցրեց Գուչկովը։ Սիլվի Տիգրանյան, Էպիկենտրոն։ Հունիսի 30-ին Բարգավաճ Հայաստան, Հոհիդա եւ Հայրենի կուսակցությունների ներկայացուցիչները դիմել էին գլխավոր դատախազություն հանցագործության մասին հաղորդում ներկայացրել։ Նրանք պահանջել էին քրեական գործ հարուցել օրենսդիր իշխանության ներկայացուցիչների եւ բարձրաստիճան այլ պաշտոնատար անձանց մասնակցությամբ առանձնապես ծանր հանցանքներ կատարելու փաստերի արդիպ։ Հաղորդումն ուղարկվել էր հատուկ քնչական ծառայություն նյութեր նախապատրաստելու համար։ Ծառայությունը, սակայն, մերժել է ներկայացված հաղորդման հիման վրա քրեական գործ հարուցվել։ Երեք ուժերը որոշել են բողոքարկել այդ որոշումը։ Քրեական հանցագործություն թույլ չի տրվել։ Սա հատուկ քնչական ծառայության ավակ քննիչի եզրակացությունն է։ Ի պատասխան ԲՀԿ, ՀՅԴ-ա եւ Հայրենիք կուսակցությունների Հանրապետության գլխավոր դատախազություն ներկայացրած հանցագործության մասին հաղորդման։ Ընդդիմադիր այս ուժերի ներկայացուցիչները պահանջել էին քրեական գործ հարուցել օրենսդիր իշխանության ներկայացուցիչների եւ բարձրաստիճան այլ պաշտոնատար անձանց նկատմամբ։ Նշվել էր 3 քրեական օրենսգրքով ամրագրված 3 հոդվածներ, այն է իշխանության յուրացումը 300 հոդված, Սահմանադրական կարգի տապալումը 300.1 հոդված և պաշտոնական լիազորությունները անցնելը
Այս հոդվածները ոչ թե սպառի չէին, այն կարող էին նաև պատշաճ ձևով երբ քրեական գործ հարուցվել, հնարավոր է նաև համալրվեին այլ հոդվածներով։ Արծվիկ Մինասյանը պնդում է, քննիչը չի իրականացրել անաչառ, բազմակողմ և ամբողջական վերլուծություն, չի ուսումնասիրել ներկայացված փաստարկները, չի դիտարկել շղթան, որը կբացահայտեր հանցավոր այս մտադրությունը։ Նա վերցրել է և այս բոլոր փաստարկումներից 1-2 դրվագ է առանձնացրել, այդ դրվագներով հղում է տվել ինչ-որ հաճախ նաև անբացատրելի գործողության և համարել է, որ այդ փաստարկը չի կարող պատճառ հանդիսանալ քրեական գործ հարուցելու համար։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ներկայացնող Իվետա Տոնոյանը հիշեցնում է, շուրջ 1 տարի է իշխանությունները լցված են սահմանադրական դատարանը բռնազավթելու և իրենց համար ցանկալի աշխատակազմով համալրելու գործին, նպատակը մեկն է՝ իշխանահաջո որոշումների կայացում։ 1 տարի շարունակ իշխանության ամենաբարձր օղակների կողմից ներկայացվում էր, թե սահմանադրական դատարանում կա ճգնաժամ, ինչը իրականությանը բացարձակապես չէր համապատասխանում, և այդ մասին խոսելու բազմաթիվ հնարավորություններ ունեցել ենք մենք բոլորս, բայց այո, այսօր իրականում հենց իշխանությունների թեթև ձեռքով սահմանադրական դատարանում այլևս ճգնաժամ կա, ես դա արձանագրում եմ իմ անձնական տեսակետը։ Սահմանադրական դատարանը քանդելու վաղ կենսաթոշակի ուղարկելու նախաձեռնություններ, վերջին օրենսդրական նախաձեռնությունների փաթեթ, դեպի ճգնաժամ տանող քայլերից առանձնացնում է պատգամավորը։ Կյանքի և մահվան գնով այսպես փորձ արվեց բռնազավթել սահմանադրական դատարանը, այս ամբողջ գործընթացը մենք բնականաբար որակել ենք որպես հակաօրինական և հակաիրավական, և այս դեպքում անկախ ներկայացված դատավորների թեկնածություններից մենք մեր մասնակցությամբ չենք պատրաստվում օրինականացնել այս գործընթացը, որովհետև այս դեպքում ցանկացած տեսակի մասնակցություն անկախ դատավորների կենսագրությունից, անցած ճանապարից կամ նրանց այսպես մասնագիտական որակական հատկանիշներից խորհրդարանական ամենամեծ ընդդիմադիր խմբակցության կողմից նշանակում է օրինականացնել այս հակաօրինական գործընթացը։ Իշխանության յուրացման սահմանադրական կարգի տապալման հանցավոր գործողությունները սկսվել են այն պահից, երբ օրենսդիր և գործադիր իշխանությունները որոշեցին, որ դատական իշխանության նկատմամբ պետք է ոտնձգություն իրականացվի։ Հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբայանի դիտարկումն է։ Նախ իրական գործեր հարուցվեցին սահմանադրական դատարանի նախագահի նկատմամբ, հետո նրա մերձավոր շրջանակի նկատմամբ, հետո իմ նկատմամբ, և ըստ էության իրավապահ բոլոր մարմինները այդ համակարգում ընդգրկված ակտիվ լծված էին հենց այս գործով, վերջնական, այսինքն մի խումբ անձանց կողմից, վերջնական արդյունքում, որպեսզի կարողանան ուզուրպացնել սահմանադրական դատարանը և սահմանադրական դատարանում ունենալ կայուն մեծամասնություն։ Կուսակցությունները պատրաստվում են բողոք ներկայացնել գլխավոր դատախազություն, սակայն հույս չունեն, որ դատախազությունը պետք է բավարարի այս բողոքը։ Լրագրողների խնդրանքով ԲՀԿ-ական պատգամավոր Իվետա Տոնոյանն անդրադարձավ նաև մամուլի հրապարակումներին, թե ԲՀԿ, ՀՅԴ-ը և Հայրենիք կուսակցությունների եռյակ ձևաչափը կենսունակ չէ։ Եռյակի ձևաչափում համագործակցությունը ընդհանում է շատ արդյունավետ, շատ կենսունակ ձևաչափով, ամենօրյա քննարկումների թերևս ռեժիմով։ Լրագրողների հիշեցրին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պատրաստվում էր դիմել սահմանադրական դատարան ավակների արգելքի խնդրով։ Տոնոյանը նկատեց, որ դիմելու հետ կապված տեխնիկական խնդիրներ կան, կսպասեն արտակարգ դրության ժամկետի ավարտին։ Այդ ժամանակ պարզ կդառնա, թե ինչ սահմանափակումներ են համվելու, որից հետո կորոշեն իրենց հետագա քայլերը։ Հասմիկ Օհանյան, Մայրկիրակոսյան, Էպիկենտրոն։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների ուղեկցությամբ Մոսկվա Երևան չվերթով Հայաստան է տեղափոխվել հանրության առավելապես Ալրաղացելյովիկ մականունով հայտնի 52-ամյա Լևոն Սարգսյանը։ Նա 2018 թվականի հոկտեմբերի 1-ից հետախուզվում էր հանցավոր գործակցություն ստեղծելու կամ հանցավոր գործակցությանը մասնակցելու և կազմակերպված խմբի կողմից առանձնապես խոշոր չափերով գույք հափշտակելու նպատակով ազատագրության մեղադրանքով։ Խափանման միջոցն է կալանք։ Հիշեցնենք, Լևոն Սարգսյանը 2019 թվականի նոյեմբերի 21-ին Մոսկվայի մարզի Զելենոգրադ քաղաքում հայտնաբերվել և ձերբակալվել էր։ Ռուսաստանի գլխավոր դատախազությունը բավարարել էր Հայաստանի գլխավոր դատախազության միջնորդությունը նրան Հայաստան արտահանձնելու վերաբերյալ։ Լևոն Սարգսյանը ներկայացվել է ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտ։ Հատուկ քնչական ծառայությունը հայտնել է, որ Երևանի նախկին քաղաքապետ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախկին նախագահ Ռոբերտ Նազարյանի մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 3-րդ մասով պաշտոնյական լիազորությունները չարաշահել է, որն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Միջնորդությունը կքննվի վաղը ժամը 11-ին։ Նազարյանի պաշտպանը նշել է, որ առաջադրված մեղադրանքն իրականության հետ կապ չունի։
Մեղադրանքի առաջադրվել Հրայր Թոմասյանի նախկին վարորդին հատուկ քնչական ծառայության հաղորդմամբ նա մեղադրվում է ԴՀԿ նախկին պետ Միհրան Պողոսյանի կողմից պետական միջոցներից 5 միլիոն 712 000 դրամի հափշտակության օժանդակելու համար։ Ըստ առաջադրված մեղադրանքի, փաստացի կատարելով արդարադատության նախարարի պաշտոնը զբաղեցրած Հրայր Թոմասյանի վարորդի պարտականությունները նա աշխատանքի է ընդունվել ԴՀԿ-ում, աշխատանքի չի հաջողել, բայց բարձրացրվել է։ Առաջադրված մեղադրանքում վարորդները մեղավոր է ճանաչել, հատուցելով պետությանը պատճառված վնասի մի մասը և պատրաստակամություն հայտնել վնասը հատուցել ամբողջությամբ։ Շարունակենք թողարկումը, չնայած քաղաքային իշխանության պնդմանը, որ նախորդներից կիսաանապատ Երևան են ժառանգել, անցած 2 տարիներին կանաչը բետոնով փակելու քաղաքականությունը չի փոխվել, ասել է Լույս խմբակցության ղեկավարը առցանց քննարկման ժամանակ։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղարնել անդրադառնալով Մաշտոցի Պուրակում հատված ծառերին, նշել է, որ հանրային վերահսկման մշակույթն այլևս գրեթե գոյություն չունի։ Ըստ Հրիփսեմի Առաքելյանի ծառերը հատելով առանց այն էլ նվազ կանաչ տարածքների խնդիրը ավելի է խորանում։ Պաշտոնական տվյալներով Երևանում ընդհանուր օգտագործման կանաչ տարածք ները կազմում են 4.2% այն դեպքում, երբ պետք է 20%-ից ավելի լինեին։ Երևանի քաղաքային նոր իշխանությունը նախորդներից անկենսունակ ծառերով ու կիսանապատ Երևանը ժառանգել, ասում է Երևանի ավականու Իմ քայլը խմբակցության անդամ Գրիգոր Ելիցյանը։ Ըստ նրա, ժառանգած խնդիրների շրջանակը կարճ ժամանակում լուծել հնարավոր չէ։ Այս առումով անցած 2 տարիների ձեռքբերումը համարում է կանաչապատման ու շրջակա միջավայրի պահպանման հիմնադրամի ստեղծումը։ Կիսանապատային վիճակում քաղաքներ, ողորմման խարխլված համակարգ ունեցող քաղաքներ, անկենսունակ ծառերով, ուրեմն քաղաքներ, որում աղբի վերամշակում երբևէ չի իրականացվել, որտեղ թափառող կենդանիների խնդիրը եղել է չլուծված, որտեղ աղբահանության խնդիրը եղել է ճգնաժամային վիճակում։ Այդուհանդերձ, անցած 2 տարիներին կանաչը բետոնով փակելու քաղաքականությունը չի փոխվել, արձագանքում է ավականուր Լույս խմբակցության ղեկավարը։ Դավիթ Խաժակյանի խոսքով կանաչապատման գործընթացն այս ընթացքում ոչ միայն չի բարելավվել, այլև հետընթաց է ապրել։ Օրինակ Մաշտոցի Պուրակի դեպքում, եւ ոչ միայն Մաշտոցի Պուրակի, այս պահին նաեւ Խանջյան փողոցի Օղակաձև Զբոսայգու շրջանակներում իրականացվում են շինարարական աշխատանքներ Մարությանի կողմից տրված շինթույլտվությամբ, որտեղ ոչ հիմնական շինությունը փոխարինվում է հիմնական շինությամբ, այսինքն իրականացվում է կառուցապատում, բետոնային կառուցապատում։ Մայրաքաղաքում թեև այս պահին ընթանում են ոռոգման համակարգերի կառուցման աշխատանքներ, սակայն գործընթացում ևս թերացումներ կան, ասում է Խաժակյանը։ Ես բազմիցս արձագանք եմ ստացել, որ ասենք ընտրված խողովակները եղել են ոչ պատշաճ չափերի, ոչ պատշաճ դետալներով, որի արդյունքում մեր ոռոգման որոշակիորեն ավտոտված ջուրը խցանվածություններ է առաջացրել եւ այդ համակարգը ոնց որ նախատեսված էր, որ պետք է գործեն, չի գործել։ Ռիփսիմե Արաքելյանի խոսքով հուակի ստեղծումից հետո էլ այդ խնդիրները տևական ժամանակ լուծում չէին ստանում։ Մենք այնտեղ տարեսկզբից ունեցել ենք նաև մասնագիտական շատ լուրջ խնդիրներ այս հողակում։ Մենք նաև այս հողակի շուրջ ունեցել ենք տարբեր անձնական խնդիրների եւ շահերի բախումներ, այսինքն նոր ձևավորված հողակ, որը պետք է զբաղվեր իր գործով, զբաղված էին իրար հետ հարցեր կարգավորելով։ Անդրադառնալով Մաշտոցի Պուրակում հատված ծառերի խնդրին, Արաքելյան արձանագրում է. հանրային վերահսկման մշակույթն այլևս գրեթե գոյություն չունի։ Այո, արձագանք եղավ, բայց սա այն արձագանքը չէ, որը կկարողանար կանխել ինչ-որ բան, ինչպես կանխվում էր նախկինում։ Արձագանքելով հոակի հասցեին հնչեցված քննադատություններին, հոակի փոխտնօրենն ասում է, որ մայրաքաղաքում ծառերի ֆոնդը փոփոխությամբ պետք է ենթարկվի։ Ըստ նրա, Մաշտոցի Պուրակի ծառահատումը նույնպես մարդկանց առողջությամբ մտահոգվելու արդյունք է եղել։ Դուք հիմա ձեր ծառի մասին նշեցիք թևին։ Ես չէ՞ որ ասեցի, որ ամբողջ քաղաքն է այդ խնդրով, բոլոր թևիներն են։ Եվ երբ որ ես ասեցի, որ թևիները հատվելու են, ես ուզում եմ, որ մեր ազգ նաև հասկանա, որ մենք մեկ-մեկ նայելու ենք ծառերին։ Այսօր պաշտոնական տվյալներով Երևանում ընդհանուր օգտագործման կանաչ տարածքները կազմում են 4.2%, այն դեպքում, երբ այն պետք է 20%-ից ավելին լինի։ Բացի այդ, մասնագետի խոսքով Երևանում հողի բավարար քանակ չկա ծառտնկելու համար։ Քաղաքապետարանի ներկայացուցիչը հայտնում է, որ առաջիկայում նոր ծառատունկեր այդուհանդերձ նախատեսվում են։ Ծրագրվում է նաև մաքրել Հրազդանի կիրճն ու Երևանյան լճի տարածքը։ Նազալի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Ներկայացնեն COVID-19-ի վերջին ցուցանիշները Հայաստանում։ Օգոստոսի 7-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 166 նոր դեպք և 452 առողջացած։ Գրանցվել է մահվան 5 դեպք, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով երկրում հաստատված դեպքերի ընդհանուր թիվը հասել է 39985-ի, որոնցից 32008-ը առողջացած, 777-ը մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 6972 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 100
2994 թեստավորում։ Նորդ ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի տնօրեն Մհեր Դավիթյանցն ազատման դիմում է ներկայացրել։ Այդ մասին նա հայտնել է բուժանձնակազմի հետ արտահերթ ժողովում։ Դավիթյանցը տեղեկացրել է, որ այսօր հանդիպել է առողջապահության նախարարի հետ եւ ներկայացրել ազատման դիմումը։ Ավելի վաղ մամուլը հայտնել էր նրա հնարավոր ազատման մասին։ Նշվում էր, որ Արսեն Թորոսյանը Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրենը նշանակելու իր մտերիմներից Հովհանես Մադոյանին, որն ընդգծված Թորոսական է։ Այսքանն էինք նախատեսել, ցտեսություն։